standardin, masnavarapes Sargishti Kharamyanin ndem khpakanneri. Pavina Azarestin Tamari. Zut lisan vopsishi inch lezan katsorutyun, inch hayt. Espes Kharamyanin arats petes Asun Khachatryan hazven herasnum Hovit Azaryanits tghayakan pogotsayin inch vor barkher lezan mtatsorutyun. Ինչ տեղի ունեցավ արդյոք ներքին պալատական հեղաշրջում է տեղի ունենում, թե ինձ արդացուներ են, խնդրեմ ձեր դինատականը։ Գիտեք, ես կարծում եմ, որ ոչ թե ես դա եմ ուզում մեկնաբանեմ, դրան մեկնաբանելու բան չկա։ Երբևիցե նորմալ պետությունում, անկամ եթե շատերին թվում է, որ խորտային միությունը շատ այսպես տոտալիտար իպեր ռեժիմ էր շատերին այդպես է, եղել է տեղծատված, ապա երբևիցե չէի տեսնի այսպիսի մարդկանց իշխանության մեջ։ Լավագույն դեպքում ինչ-որ մեկի բարեկամ, ինչ-որ մեկի, չգիտեմ, հարևան և այլն, կարող էր ինչ-որ մի այսպես ժամանակավոր ձևով մի պաշտոն կամ փոքր բան ստանալ, բայց երբևիցե իրական իշխանություն համակարգում չէր կարող այդպիսի կլինեին։ Մենք ականատես ենք ամեն օր, ինչի այս հոմենակ սա չէր, երեկվա, երեկ չառաջորվա այդ իրադարձությունը չէր, մենք տեսնում ենք, թե ինչպիսի տգետ անձնավորություններ, բացահայտ տգետ կրթության տեսանկյունից, քաղաքականության, իրենց աշխարհակաղակական ընկալումներով, հա, այդպիսի մարդիկ այսօր հայտնվել են խորհրդարանում։ Եվ իհարկե վերջիվերջո մի օր պետք է դա բացահայտվեր, եւ մի օր պետք է ասվեր արդեն բացահայտ, որտեղ այդ տղայական, այսպես ասած, քուչի տղերքի մակարդակը պետք է բացահայտվեր, ոչ կարող է ուրիշ կերպ լինի։ Մարդը այդպիսին է, եւ ինքը են մեկը, երկրորդը, այսպես ասած, ներկայացնում են շատ կարևոր համակարգեր։ Ուրեմն, ուզում եմ ասեմ, որ թող Նիկոլի գլուխը ցավա, մենք մեզ համար դա ոչ մի նորություն չէր, Նիկոլի գլուխը պտի ցավա միայն այն պատճառով, որ ինքը որոշակի արդեն լծակները ոնց որ թե իր ձեռքից բաց է թողել, և ընդամենը ինչ ասեց, ասեց, է 15 րոպե չենք կարողանում խոսել, արդեն էլ զրուցել չեն կարողանում, հա, արդեն աթոռը գլխի, նույն լեզվա պաշարն է, ինչ որ նրանք էին էլի, մի քիչ ավելի, այսպես ասած, ինչ ա նշանակում 15 րոպեից հետո աթոռը առնում ենք, տալիս ենք իրար գլխին, ով կասի տենց բան, դրանից էլ ինչ սպասենք։ Այնպես որ խնդիրը էլ եմ ասում, այնքան պարզ է, դա քննարկվելի հարց չի, դրանց մասին խոսելը անիմաստ է։ Բայց դա պարզ է, չէ՞, մարդիկ խոսում են թալանի մասին, իրենց իսկ թալանի մասին են խոսում, սա ինչ է, էլի, այսինքն ինչ տեղ ունեցավ Փաշինյանի, այսպես ասենք, համակարգը փլուզվում է, եթե այդպեսին կար ներքին։ Չէ, խոսքը գրում է նրա մասին, որ երբ որ արդեն անձնական հարաբերություններում է ձևավորվում այդպիսի իրավիճակ, այդ պարագայում, այո, արդեն ամբողջ էությունը մարդը ցույց է տալիս, մարդն ասեց, աշխարհում, ինչ ասեց, աշխարհում չկա տենց մեկը, որը կարողանա ինձ ռեպլիկ, ինչ որ ցես բաներ ասեց, այսինքն, եթե այդ երիտասարդ տղան, քանի տարեկան է, մի 30-ի քանի տարեկան տղա է, հա, ուրեմն եթե ինքը հլը դեռ չի մեծացել, որ դուրս չի եկել են քուչի տղայի բանից, հա, այդ փիլիսոպայությունից, հա, ինքնին հասկանալի է, թե ինքը ոնց է իրեն պահում իր այդ այսպես կոչված կոմիտեում։ Ինչ է դա նշանակում, ով չգիտի, որ կոռուպցիան կա և ծաղկում է, ինչքան էլ նրանք գոռան, թե իրենք կոռուպցիայի դեմ են պայքարում, հա, այն մի կոռուպցիայի, նախկին կոռուպցիայի դեմ պայքարում են, այս մի կոռուպցիան դրանում ստվերվել է և ուրեմն շարունակում է։